Սիրելի բարեկամներ, ուրեմն խնդրում եմ հարցերը ուղեկ պարոն Վարդան Ալոյանին եւ նրա միջոցով մեզ, մենք ուրախությամբ կպատասխանենք, խոսելու ենք միայն օրվա թեմայի մասին եւ չենք տարածվելու այլ հասարակական այս պահին շատ հետաքրքրություն ներշնչող հարցերին, մենք դրա հնարավորությունը կունենանք շատ մոտ ապագայում նաեւ, խնդրեմ ձեր հարցերը։ Իրանք դերտից է հարցերը, այս երկուսը որ հիմա կընթերցեմ։ Պարոնայք, այսօր Հայաստանում ստեղծված իրավիճակում որքանով եք իրատեսական կամ հնարավոր լուծում համարում Ռուսաստանի հետ նոր միութենական դաշինքի ստեղծում, եւ երկրորդ հարցը, ինչ կտա այն մեզ կամ ինչ կխլի գործնականում։ Շատ շնորհակալ եմ, չեմ ուզում թաքցնել, որ գաղափարական համախոհներ են աշխատում իրավունք թերթում, եւ ես հաճույքով եւ շնորհակալությամբ ընդունում եմ այս հարցը, որ այդտեղից եկել է, ուզում եմ ասեմ, որ վերջի իրադարձություններն էլ պերճախոս վկայությունն են այն բանի, որ հայ-ռուսական ռազմաքաղաքական դաշինքին եւ ռազմավարական դաշնակդաշտությանը բանական այլընտրանք այսօր գոյություն չունի։ Մոտակա տարիներին մենք ականատեսն ենք լինելու միայն այդ հարաբերությունների էլ ավելի զարգացմանն ու խորացմանը, եթե չենք ուզում կորցնել այն սրբությունները, ինչ որ մեզ համար արժեք են այսօր անկախ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներից աչքում։ Թե հիմա ինչպես կծավալվեն այդ երկկողմ հարաբերությունների զարգացման, խորացման, ամրապնդման գործընթացները, դեռ դժվար է ասել, բայց մեր ժողովուրդը պետք է քննարկի այսօր, եւ եթե մենք չենք ուզում թոլանալ, այլ ուզում ենք ուժեղանալ, պետք է քննարկի այդ հնարավորությունների ամբողջ սպեկտրը, ելնելով այն բանից, որ մենք օր առաջ կարևոր ենք համարում մեր երկրի ազգային անվտանգության, տնտեսական անվտանգության, հասարակական, քաղաքական, մշակութային անվտանգության առաջնահերթությունները, եւ այս անվտանգությունը ապահովելու տեսակետից պատրաստ ենք գնալ էլ ավելի զարգացման հարաբերությունները մեր ռազմավարական գործընկերոջ հետ։ Ես կարծում եմ, շատ պարզ եմ ուզում ասել, որ այն բանավեճը, որ կծավալվի մոտակա ամիսներին, գուցե տարիներին, եթե մենք ուզում ենք իսկապես ժամանակից հետ չմնալ եւ անվտանգ ու զարգացման ունակ պահել մեր երկիրը, վերջում պետք է հանգեստի նրան, որ եթե մենք խոսում ենք, օրինակ ասենք, Ռուսաստան-Բելարուս ռազմավարական միութենական պետության ստեղծմանը միանալու ջանքերին, մի օր գա հասնի այդ քննարկումը իրականացնելու ճանապարհին։ Թեման պետք է քննարկվի, թե ինչ որոշում կատարվի, կլուծ կընդունվի, ես չեմ կարող ասել, որովհետև ինքս լրագրող եմ աշխատել այն ժամանակ, երբ 1998-99 թվականին մեր շատ հարգված ազնիվ քաղաքական դաշտի ներկայացուցիչներ ձեռնարկել էին 1,000,000 ստորագրությունների հավաքումը Ռուսաստան-Բելարուս դաշինքին միանալու օգտին, եւ այդ փաստաթղթերը փոշի են հիմա հավաքում իրենց մեջ, եթե չեմ սխալվում, Հայաստանի կոմունիստական կուսակցության այսօրվա գրասենյակի դարակներում։ Հիմա որ մենք գործընթացները պետք է լինեն ժամանակին համահունչ, համընդհատ շարժում պետք է լինի բոլոր կողմերից, եւ այդ համընդհատ շարժման եւ մեծացող հետաքրքրության մեջ մենք մեր պետք է փնտրենք մեր տնտեսական շահը պահպանելու հարցը, մեր ազգային անվտանգությունը կոփելու հարցը եւ մեր բարգավաճումը ապահովելու հարցը։ Հայաստանի Հանրապետությունը պետք է դառնա մի երկիր, որտեղ մարդիկ լավ են ապրում, որտեղ մարդիկ ի վիճակի են ազատ ու հանգիստ քննարկելու իրենց ապագան, որտեղ մարդիկ կարող են երեխաներ ունենալ եւ ապագայի պլաններ կազմել։ Սա էսպես իմ տեսակետը։ Շատ շնորհակալ եմ, ընկերներ, ունեք ասելիք։ Համաձայնվելով շատ դրույթների հետ ձեր կողմից հնչեցած, ուղղակի ցանկանային նշել, որ Հայաստանի Հանրապետության անկախությունը այլընտրանք չունի, ինչ վերաբերում է դաշինքին, դա գործընկերություն չէ, դա ռազմավարական, ռազմաքաղաքական դաշինք է, հայ-ռուսական դաշինքը, եւ իհարկե պատմությունը բազմիցս վկայել է այդ դաշինքի ամրապնդման, խորացման, եւ այդ դաշինքն է միակը, որ կարող է ապահովել Հայաստանի Հանրապետության եւ Արցախի անվտանգությունը, եւ 100 տարվա առաջվա պատմության դեպքերը վկայում են, որ ճակերտներու մեր դաշնակից անտանտա արևմուտքը փաստացի լքեց
այս առումով պատմությունը կարծես թե կրկնվում է եւ նորից եմ կրկնում համոզված եմ Հայաստանի անկախությունը այլընտրակ չունի, բայց Ռուսաստանի Դաշնության եւ նրա Դաշնակիցների հետ Դաշնակցության էլ ավելի խորացումը անչափ արդիական է առաջին հերթին անվտանգային հարցերով պայմանավորված։ Շնորհակալություն։